Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր շատ-շատ համեղ փափուկ բիսկվիտի եւս 1 բաղադրատոմս եմ բերել ձեզ համար։ Իմ ալիքում շատ-շատ բիսկվիտի տարբեր տեսակի բաղադրատոմսեր կան։ Այս մեկը եւս շատ լավն է, շատ փափուկ է եւ իսկապես բերանում հալվող, տարբերվող բաղադրատոմս է։ Բիսկվիտի համար մեզ անհրաժեշտ է 100 գրամ թթվասեր, 100 գրամ մածուն, մեզ պետք է 100 գրամ հալված կարագ, 50 միլիլիտր բուսայուղ, մեզ պետք է 3 ձու, 200-ից 250 գրամ շաքարավազ, կակաո, վանիլին, սոդա եւ ալյուր։ Նախ ամենասկզբում 4 բաղադրիչները խառնում ենք իրար։ Վերցնում ենք այս չափաբաժնին 300-ից 350 գրամ ալյուր, խառնում ենք 4 ճաշի գդալ կակաոն, սոդան եւ վանիլինը։ Սարքում ենք համասեռ զանգված եւ դնում ենք մի կողմ։ Հարում ենք ձուն, կարող եք նաև էլեկտրական հարիչով, կարող եք ձեռքով, ինչպես ցանկանում եք։ Այստեղ պարտադիր չէ, որպեսի ձուն փրփրի, ունենա սպիտակ զանգված, այդ պատճառով ես ձեռքով եմ հարում։ 250 գրամ շաքարավազին եւ 3 ձուն միասին հարում ենք, այնուհետեւ ավելացնում ենք կարաքը։ Հալված 100 մլ կարաք ենք ավելացնում։ Հետո կլցնենք 50 մլ բուսայուղ։ Նորից լավ խառնում ենք, այնուհետեւ ավելացնելու ենք թթվասերը եւ մածունը։ Ինչու թթվասեր, որովհետև թթվասերի շնորհիվ շատ ավելի փխրուն եւ փափուկ խմոր ենք ստանում։ Ես արդեն խառնել եմ իրար թթվասերը եւ մածունը։ Դա էլ լավ խառնում ենք եւ արդեն գդալ-գդալ ավելացնում ենք 4 զանգվածը, որը նախապես պատրաստել ենք. ալյուր, կակաո, վանիլին եւ սոդա։ Վանիլին անպայման միշտ խմորեղենի մեջ ավելացրեք, քանի որ բույրը յուրահատուկ է դարձնում վանիլինը։ Դե, իսկ սոդայի փոխարեն կարող եք հանգիստ փոխրեցուցիչ նույնպես օգտագործել, ինչ ունեք ձեռքի տակ։ Սա էլ լավ խառնում ենք եւ նախապես արդեն ջարոցը միացնում ենք 180-ից ոչ բարձր, որպեսի մարմանդ եփվի, եւ տեղավորում ենք ջարոց մոտավորապես 20-25 րոպեում արդեն եփվում է։ Տեսեք, այսպիսի ոչ ջրիկ, ոչ պինդ զանգված ենք ստանում։ Ինչպես սովորական բիսկվիտն եք պատրաստում, նույն խտության անում ենք, 350 գրամ ալյուրը ինձ մոտ լրիվ բավական էր։ Ես չափաբաժինները մանդամասն անպայման կգրեմ։ Ահա արդեն անցավ 25 րոպե, շատ-շատ գեղեցիկ տեսք ունի, փափուկ է, դե բույրն էլ ուղակի անզուգական է։ Իսկապես այնքան փխրուն է ստացվել, որ կտրելիս պետք է շատ զգուշորեն կտրել, կամ էլ սպասում ենք սառչի, որպեսի հեշտ կարողանանք կտրել։ Վրան կարող եք պատել և գլազուր, և շաքարի փոշի, և ձևավորել հատապտուղներով, ինչ ունեք ձեռքի տակ։ Նույնիսկ այս խմորով կարելի է պատրաստել նեգրի շպիտ, մեր բոլորիս կողմից շատ սիրված խմորեղենը, ուղղակի երեսի մասում կարող եք պատել սպիտակուց։ Ահա եւ այսօր էլ այսպիսի համեղ բաղադրատոմս ներկայացրեցի ձեզ։ Փորձեք եւ վստահ եմ, բոլորն էլ շատ-շատ հավանելու են։ Անգամ հաջորդ օրը այս թխվածքը ուներ նույն փափկությունը, փխրունությունը եւ համը։ Փորձեք եւ մատուցեք ձեր սիրելիներին, վստահ եմ բոլորն էլ անպայման կհավանեն։
Բարի ախորժակ, իմ շատ սիրելի հետևորդներ։ Թողեք վերջում ձեր մեկնաբանությունները, ձեր կարծիքները այս խմորեղենի մասին։ Բարի ախորժակ, ցտեսություն։